Սամանդրական դատարանում մենք վիճարկում էինք այն նորմը, որի իման վրա վերակնիչ քրեական դատարանը թողել էր մեր կողմից ներկայացված վերակնիչ բողոքը առանց քննության, պատճառաբանելով, որ Շիրակի մարզի ընդհանուր ռեվոսյան դատարանի որոշումը, այն որոշումը, որով փաստացի դատարանը հրաժարվել էր քաղաքացիական հայց ընդունել վարույթ, այդ որոշումը ենթակա չէ բողոքարկման։ Հետագայում մեր կողմից նաև ներկայացվել էր վճռաբեկ բողոք, վճռաբեկ դատարանը կայացել էր որոշում, որով հետ էր վերադարձալ ներկայացված վճռաբեկ բողոքը, և այնուհետև մենք ներկայացել ենք դիմում սամանդրական դատարան, որով վիճարկում էինք այդ հոդվածը քրեական դատավարության օրենսգրքի, որը փաստացի զրկել էր անձին այդ փուլում դատական ակտը բողոքարկելու հնարավորությունից։ Ընդ որում, սամանդրական դատարանի անդամներից մեկը նաև մեկնաբանություն է կատարել, որ տվյալ դեպքում մենք, որպես տուժողների իրավաճորդների ներկայացուցիչներ, ինչ-որ փաստեր ենք թաքցրել սամանդրական դատարանից, առայն, որ ուրեմն մենք բողոքարկել ենք այդ որոշումը ընդհանուր դատավճռի հետ միասին։ Խոսքը այս վերաբերում է դրան, որ իբր մենք թաքցրել ենք, որ մենք բողոքարկել ենք դատավճռը։ Այն հանգամանքը, որ դատավճռը բողոքարկված է, նախև առաջ դատակցնելու բան չի, ամբողջ մամուլն է դրա մասին հրապարակել, որ մեր կողմից այնուամենայնիվ դատավճռը բողոքարկվել է թե վերակնիչ, թե հետագայում վճռաբեկ դատարան, սակայն այստեղ հարցը հետևյալումն է. Մենք սամանդրական դատարանում բարձրացնում ենք այդ փուլում ծագած այն հարցը, որով փաստացի այդ դատական ակտը այնուամենայնիվ կողմը հնարավորություն չի ունեցել բողոքարկելու առանձին տեսքով, և կարծում եմ, որ սամանդրական դատարանը այստեղ պետք է դրան անդրադարձ կատարեր մեր կողմից ներկայացված դիմումին։ Այնտեղ մեկնաբանություններ կատարվեցին, ճիշտ ասած, ոչ այդքան պրոֆեսիոնալ, որը վերաբերում էր այդ փաստերի ենթադրյալ ինչ-որ թաքցնելուն, վերաբերում էր ինչ-որ միգուցե ոչ այդքան ճիշտ ուղղություն ընտրելուն։ Ես ուղղակի նշեմ և ակնարկեմ, որ մեր կողմից ընտրված ուղղությունը ավելի քան ողջամիտ է և իրավաչափ, և այն քայլերը, որը մենք պատրաստում ենք կատարել, դրանք նույնպես ամբողջությամբ տեղավորվում են իրավական դաշտում։ Ես բազմիցս նաև նշել եմ, որ այն դիմումը, որը ներկայացվել է սամանդրական դատարան, դա ընդհանրապես առաջին քայլն է, որովհետև մենք ունենք դեռևս 6 ամսյա ժամկետ, որովհետև կրկին դիմենք սամանդրական դատարանը այլ պահանջով, որը վերաբերում է զուտային հանգամանքին, որ տվյալ դեպքում անձին զրկված են եղել ոչ նյութական վնասի հատուցման պահանջի վերաբերյալ իրենց պանջի բավարարումից և ընդհանուր այդ գործի քննումից, և բացի այդ նաև բնականաբար պատրաստում ենք դիմել եվրոպական դատարան, և այդ հարցը բազմաթիվ անգամ, այդ հարցի վերաբերյալ բազմաթիվ անգամ մենք ելույթներ ենք ունեցել, բայց սամանդրական դատարանը, չգիտես ինչու, տանում է նրան, որ իբր տեսեք ավետիսյաների ներկայացուցիչները ուզում են այս սամանդրական դատարանի որոշումից հետո բողոքարկել եվրոպական դատարան, ինչը իրավական տեսանկյունից մեր համար համենայն դեպս անթույլատրելի է, միգուցե դա հասարակության համար է հնչեցվում, որ այդպես ենք մենք պատրաստում կատարել, սակայն մենք գիտենք, թե մենք ինչ ենք պատրաստում կատարել, և կոնկրետ որ որոշումից հետո, և կոնկրետ որ մասով, որտեղ ներկայացնել համապատասխան դիմում կամ բողոք։ Ես նաև նշեմ, որ այստեղ ես տեսա իրականում մի քիչ նաև բյուրոկրատական այդ մոտեցումը, որը որ կա, ինչու, որովհետև այնուամենայնիվ, նայեք, ինչպիսի մոտեցում է, մենք բարձացել ենք կոնկրետ նորմի սամանդրականության հարց, սամանդրական դատարանը դրան փաստացի անդրադարձ չկատարելով ստեղծել է մի հատ իրավիճակ, որ բազմաթիվ այլ անձինք այլ նմանատիպ գործերով կարող է կանգնեն այդ փաստի առաջ, այսինքն ինքնընդունելի է համարել, որ այսքան տևական ժամանակ հնարավոր է, որ անձինք լինեն, ովքեր որ զրկված կլինեն այդ հնարավորությունից, բայց սամանդրական դատարանը փաստացի իր սեղանի վրա ունենալով այդ գործը և հնարավորություն ունենալով այդ նորմը նորմի վերաբերյալ կատարել ինչ-որ մեկնաբանություն, իրավական իրավունքի զարգացում, չի կատարել դա։ Հակառակ դեպքում, եթե այդ իրավունքի զարգացումը տեղի ունենար, ապա բազմաթիվ նաև մարդիկ հնարավոր է, որ օգտվեն նաև հետագայում։ Իսկ հիմա, ըստ իրենց նաև, այդպես ես հասկացա կոնկրետ սամանդրական դատարանի նաև անդամի ելույթից, որ ուրիշ գործ եթե լինի, որը օրինակ, չգիտեմ, վարույթ չի ընդունվի և հետագայում դատարանները կհրաժարվեն, միգուցե իրենք այդ նորմին անդրադարձ կկատարեն։ Այսինքն ընդունելի են համարում, որ այսքան ժամանակահատված, քանի դեռ որևից անց չի դիմել, այդ նորմը փաստացի, որը մեր կարծիքով հակասամանդրական է,
պետք է գործի Հայաստանի Հանրապետությունում։ Դա իմ համար մի քիչ ընդունելի չէ, որովհետև եթե տվյալ դեպքում Սահմանադրական դատարանը տեսնում է, որ այս նորմում կա խնդիր, եւ այդ նորմի խնդիրները փաստացի գտնում են իր սեղանի վրա, ինքը կարող է դրանց լուծում տալ։ Թե ինչպիսի հետևանք կառաջացնի զուտ մեր գործի համար ինքնին այդ որոշումը, դա արդեն մենք գիտենք։ Դա արդեն մենք կորոշենք, կդիմենք հետագայում, որ նա կդիմենք ավելի ճիշտ հետագայում վերաքնիչ քրեական դատարան կամ չենք դիմի փաստարկելով, որ գիտեք ինչ մենք ժամանակին դատավճիռը ինքնին բողոքարկել ենք, ուստի մեր բոլոր գործողությունները մենք կատարելու ենք բացառապես այս վերջի վճռաբեկ դատարանի որոշումը ստանալուց հետո։ Մենք բարձրացել ենք իրականում իրավունքի զարգացման այստեղ հարց եւ ակնկալում ենք, որ Սահմանադրական դատարանը իր գործառույթ հայտարարումով կիրականացնի եւ համապատասխան որոշում կկայացնի, սակայն որոշումը, որը որ կայացվեց, պատճառաբանությունը, որով ըստ էության նաեւ գործի վարույթը կարճվել էր։